Ծրագիրն իրականացվել է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի գլոբալ էկոլոգիական հիմնադրամի փոքր դրամաշնորների ծրագրի ֆինանսական աջակցությամբ։ Շիրակի մարզի Պասեն համայնքի մանկապարտեզն է, թվում է որևէ արտառոց բան չկա կադրերում, իրականում Պասեն համայնքը մարզի Եզակի բնակավայրերից մեկն է, Եզակի նաև հանրապետությունում։ Փոքրիկ այս բնակավայրը հանդիսանում է վերականգնվող էներգիայի աղբյուրներով գործող համակարգերի գործնական կիրառման դրական փորձի լավագույն օրինակ։ Ներկայացնենք ավելի պարզ։ Փոքրիկներն այստեղ սնվում են ջերմոցից րոպեներ առաջ հավաքված բանջարեղենով, այն ջերմոցից, որը ջերծվում է արևային օդատակացուցիչների և ջերմային պոմպի զուգորդված համակարգի միջոցով։ Ջերմոցի գործարկման շնորհիվ մանկապարտեզի սաներն ապահովված են տեղում արտադրված էկոլոգիապես մաքուր, թարմ բանջարեղենով և կանաչեղենով։ Ոչ մի քիմիական հավելում այն սնունդին, որից օգտվում են այս փոքրիկները, անգամ ջերմոցի հողը չի պարարտացվում քիմիական նյութերով։ Ջերմոցին կից կալիֆորնիական որդերի օգնությամբ կենսահումուսի արտադրության մինի ֆերմա է կառուցված, որի արտադրանքը օգտագործվում է ջերմոցի հողը պարարտացնելու և էկոլոգիապես մաքուր բանջարեղեն արտադրելու համար։ Եվ սա դեռ ամենը չէ, արևն այստեղ իսկապես հրաշքներ է գործում։ Արևային էներգիայի շնորհիվ մանկապարտեզի խոհանոցը և սպորտալիճի ցնցուղարանը ապահովված են տաք ջրամատակարարմամբ։ Նույնիսկ ճաշերն այստեղ եփվում են արևային էներգիայով տաքացված ջրով, տաք ջրամատակարարման շնորհիվ երեխաների հիգիենան հոգալու և մանկապարտեզի մաքրությունը պահպանելու համար այստեղ առկա են հարմարավետ պայմաններ։ Մանկապարտեզի ճաշասենյակում տեղադրված է արեգակնային ջերուցման համակարգ բաղկացած 30 մարտկոցներից։ Ձմռանն այլ բարիկներ ևս կան, որոնցից օգտվում են մանկապարտեզի փոքրիկները, որպեսզի ամառվա ամիսներին ջերմատան ջերուցման արեգակնային օդատակացուցիչ համակարգը պարապմունքի չմատնվի, կառուցվել և գործարկվել է արևային չորանոց, որի օգնությամբ հնարավոր է դարձել մրգերից և բանջարեղենից պատրաստել չրեր, ինչպես նաև շատ կարճ ժամանակահատվածում չորացնել տարբեր օգտակար բույսեր և կանաչիներ։ Դրական արդյունքն ակնհայտ է, խնայողությունները ևս մանկապարտեզի տնօրենը հաշվարկներ է անում, էլեկտրաէներգիա քիչ են սպառում, բանջարեղեն գրեթե չեն գնում, խնայված գումարը նորացված գույքի տեսքով հասնում է մանկապարտեզ։ Թարմ ամենակարևորը դա է։ Թարմ սածիլներից մենք օգտվում ենք ու երեխաները իսկապես ոչ մի քիմիական հավելումներ չկան։ Այս հարմարավետ պայմանները, որոնք ստեղծվել են Պասենում, իրականում շատ ջանք, ներդրում և ժամանակ է խլել։ Ամբողջ գյուղը ժամանակին ներդրում է ունեցել, որ արեգակնային էներգիայից ստացվի շատ շոշափելի արդյունք։ 2013 թվականին ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և գլոբալ էկոլոգիական հիմնադրամի փոքր դրամաշնորների ծրագրի շրջանակներում մեկնարկեց Բիոսոֆիա հասարակական կազմակերպության սկզբում անհավանական թվացող այս ծրագիրը։ Կար սկզբնական նպատակ վերականգնվող էներգիայի աղբյուրների օգտագործման տեխնոլոգիաները ներդնել գյուղատնտեսության մեջ և Շիրակի մարզում զարգացնել ջերմոցային տնտեսության մշակույթը, որը հանրապետության աղքատ տարածաշրջաններից մեկն է, ուր կա անհրաժեշտություն անել հնարավոր որը որպեսի վեգետացիոն շրջանը երկարի, մարզի բնակչությունը կարողանա եկամուտ ստանալ հողից։ Ինչու էր անհավանական։ Մշտապես նմանատիպ մտադրություններին պատասխանատու օղակներն արձագանքել էին հետևյալ կերպ, որ հնարավոր չէ զարգացնել ջերմոցային տնտեսությունը, որ կան շատ խանգարող հանգամանքներ. Կաշկուտը, ուժեղ քամիները, ջերմաստիճանային անոմալիաները և այլն, որտեղ ոչինչ չտվող զբաղմունք է լինելու։ Հաշվի առնելով բոլոր ռիսկերը, ծրագիրը պետք էր կյանքի կոչել։ Իմ կարծիքով հոգեբանության խնդիր է եղել առաջերտին, որ մարդիկ մտածել են այսպիսի չորային կլիմայով, սակավահող համայնքներում ինչ պիտի ծմրանցեր, դաշուն ծմերներով համայնքում ինչու պիտի ջերմոցային տնտեսությունը զարգանա և այլն։ Իսկ մեր մարզը գիտեք ամենաաղքատ, ամենա միգրացիայի բարձր տոկոսով, ամենա բոլոր առումներով, վատ առումներով մարզն է,
ցուցանիշներով ոչ թե բանով, մարդկային առումով, բայց մեծ պոտենցիալ ունի զարգացման։ Հաշվի առնելով բոլոր ռիսկերը, ծրագիրը պետք էր կյանքի կոչել։ Դժվարին խնդիր էր նաև համայնքի ընտրությունը, պետք էր ընտրել մի համայնք, որտեղ մեծ թե փոքր շահագրգիր կլինեին գյուղի զարգացմամբ։ Ջանք և եռանդ չէին խնայի այդ նպատակով, թեև ծրագրում համայնքն ունենալու էր նաև իր ֆինանսական ներդրումը։ Բիոսոֆիա հասարակական կազմակերպության նախագահ եւ այս ծրագրի ղեկավար Գևորգ Պետրոսյանը անկեղծանում է ասելով, որ համայնքի ընտրության հարցում իրենց բախտը բերել է։ Բասենի բնակիչները գյուղապետի գլխավորությամբ համախմբված կարողացան համատեղ ապահովել գործի հաջող ընթացքն ու շարունակությունը։ Ընտրեցինք համայնք, որը մեծ դժվարությամբ իհարկե ստացվեց, ընտրել համայնք, որտեղ կարելի է իսկապես իրականացնել ծրագիր, ստանալ արդյունքներ եւ դա օրինագելի պետք է լիներ մյուս համայնքների համար։ Քայլ առ քայլ, դետալ առ դետալ, մեծ ջանքերի գնով ծրագիրն ի կատարերացվում, անգամ նախատեսվածից ավելին անելու ձգտում կար և արվեց։ Նախ կատարվեցին մանկապարտեզի խոհանոցի և սպորտ դպրոցի ցնցուղարանի հիմնանորոգման աշխատանքները։ Եվրավերանորոգումից հետո մեկնարկեցին արեգակնային ջրատաքացուցիչ և ջերմակուտակիչ համակարգերի կառուցումն ու մոնտաժը։ Բասենում այսօր գործում է 16 կիլովատ-ժամ հզորությամբ և 300 լիտր տարողություն ունեցող ջերմափոխանակիչ կաթսայ վարևային ջրատաքացուցիչ համակարգ։ Այնուհետև մանկապարտեզի խոհանոցի և սպորտ դահլիճի ցնցուղարանի տակ ջրամատակարարման համակարգը գործի դրվեց։ Հետո արդեն մանկապարտեզի զինքից բասենցիների անմիջական մասնակցությամբ սկսվեց ջերմատան և նրա ջերուցման համակարգերի կառուցումն ու մոնտաժը։ Թեև ցինկապատ մետաղական հիմնակը մաղքով ապակեպատ ջերմատունը ընդամենը 60 քառակուսի մետր մակերես ունի, բայց այն իրավամբ ծառայում է ծրագրով նախատեսված փորձացուցադրական և ուսումնախորհրդատվական նպատակներին։ Առկա է ջերմատան ջերուցման արեգակնային օդատակացուցիչ համակարգը, որով ցուրտ ամիսներին ջերմատունը ջերուցվում է ցերեկային ժամերին, և նաև ջերմային պոմպը, որը այս ծրագրին զուգահեռ տեղադրվեց ԵԱԿ Երևանյան գրասենյակի ֆինանսական աջակցությամբ երրորդ բնություն հասարակական կազմակերպության կողմից։ Տեղադրված է կաթիլային ոռոգման համակարգը մոտ 150 մետր ընդհանուր երկարության ցանցով և ջերմատան լուսավորության համակարգը։ Կարողացանք են կարձարտիպը կոտրել, որ Շիրակի մարզում ջերմոց դնելը անարդյունավետ է ու ոչ էֆեկտիվ։ Կարողացանք այս մեր փոքր ջերմոցով ապացուցել, որ ամեն ինչ հնարավոր է։ Այսպիսի ծրագրերը, փորձնական ծրագրերը, նպատակ ունեն ցույց տալ, թե ինչպես կարելի է ճանապարհ հարթել վերականգնվող էներգետիկային, որը արդանետում չի պարունակում։ Այստեղ իհարկե հաշվի առնվել համայնքի ղեկավարի ֆակտորը և այն, որ համայնքը գազաֆիկացված չի, և արևային ներուժը համայնքում, ինչպես նաև ամբողջ Շիրակի մարզում բարձր է։ Ամենակարևորներից մեկը, որը շրջանում կարելի ասել բացառիկ երևույթ էր մեր տարածաշրջանում, դա ջերմոցների կառուցումն էր, որի նույնիսկ ցուցադրական եղավ։ Տարբեր գյուղերից, տարբեր շրջաններից գալիս էին մարդիկ և ընդօրինակման առարկա դարձավ, և շատերը, տեսնելով, զգալով այդ ջերմոցի առանձնահատկությունները, նրա լավագույն օգտակարության չափանիշը, շատերը նաև կիրառեցին իրենց համայնքներում։ Լավ ծրագրեր, որ լինեն, գյուղի հետ կապը ավելի լավ կլինի երիտասարդության, որոնք չեն լեկի իրենց գյուղը։ Ջերմոցից ստացված արդյունքը սկզբում անսպասելի էր։ 50 քառակուսի վրա ունեցան 150 թաղարներ տնգեցին, 150-ը ամբողջ տարվա ընթացքում իր վեգետացիան շրջանում ընթացքում ցուցակագրեցին, բերքը ստացած տվեցինք մանկապարտեզին, և տեսանք, որ 50 քառակուսից մենք ստացել ենք բավականին բարձր արդյունք, 440 կիլոգրամ պամիդորը վարունգ ենք ստացել։ Միայն անցյալ տարվա ընթացքում ըստ համայնքապետի տվյալների խնայողությունները էլեկտրաէներգիայի և մանկապարտեզի սննդի կազմել է մոտ 1 միլիոն դրամ։
Շատ ճկուն համակարգ է կառուցած։ Իմ կարծիքով այս ծրագրի առավելությունը այն է, որ ցույց է տալիս, թե որքան կարելի է ճկունությամբ ճկուն համակարգ սարքել եւ ըստ էության խնայողության շնորհիվ նաև ծախսերը պակասացնել։ Մենք էլ գիտենք, էլեկտրագանության գինն է բարձրանում, գազի գինն է բարձրանում, իջնելու մասին եկեք մոռանանք, հա պետք է բարձրանա, այսինքն որքան մենք շատ այսպիսի ներդրումներ անենք, այնքան մենք կարող ենք համակարգը ավելի հարմարեցնել ապագային, ինչ որքան շուտ, այնքան լավ։ Այսպիսով ցույց տրվեց, որ նույնիսկ Հայաստանի հյուսիսային խիստ կլիմայական պայմաններում ջերմոցային տնտեսության վարումը կարող է լինել արդյունավետ, եթե ջերմուսման նպատակով կիրառվում են վերականգնվող էներգիայի աղբյուրներով գործող համակարգեր։ Ոգևորված այս հաջողությամբ և փորձի առկայության պայմաններում բասենի բնակիչներից մեկը իր սեփական միջոցներով համայնքում արտադրական նպատակներով կառուցեց ևս մեկ ջերմոց, որն ունի ավելի քան 250 մետր քառակուսի մակերես։ Մենք սիրում ենք մեր երկիրը, հայտարարում է Պասենի գյուղապետը, սա մարզի եզակի բնակավայրերից է, որտեղ արտագաղթը շատ քիչ տոկոս է կազմում։ Սա հպարտությամբ է ասում համայնքի ղեկավարը։ Մենք յուրաքանչյուրս վերցնենք, մեր տան մեջ մենք չփորձենք մեր տունը կառուցելու, նորոգելու, սարքելու, հարևանը կարող է մի երկու անգամ օգնել, բայց եթե տեսնու որ դու սովոր եք անտածելի ունենալու, այստեղ համայնքի խնդիրը շատ կարևոր է։ Ես հասկացա, որ առավել քան պարտադիր է, որ համայնքը, որ ներդրում չի անում, գնում ես այնտեղ ինչ-որ բան սարքում թողնում ես, քո կնալուց հետո ցանկությունը առաջանում քանդել, ավիրել, չօգտագործել։ Իսկ հենց իրենք են իրենց ձեռքով սարքում, իսկ այստեղ ամեն ինչ սարքվել է հենց իրենց ձեռքով։ Իրենք դրա վրա, այդպես ասած, թողում են ու մինչև վերջ պահում են։ Որպես բասենցի առաջընթացը հիմնականում կապված է նորարարական տեխնոլոգիաների ներմուծմամբ, որը շատ լավ է, ինչ որ արդի աշխարհի հետ ուզենանք մենք չեմ համաչափերտանք, էլ ճիշտ է, մեր համայնքը մենք չեմ տանե, դիգորսենք միկրո է աշխարհի համար, բայց դե վերջ է, էլի առաջընթաց կա, ցանկությունը կա Հայաստան մեջ ցուցադրական հայտեք համայնք ստանա ստասվել է։ Գյուղը գազաֆիկացված չէ եւ նաեւ սա էր պատճառը, որ ընտրությունը կանգնեց Պասեն համայնքի վրա, ասում է ծրագրի պատասխանատուն։ Վերականգնվող էներգիայի կիրառման հաջող փորձով շահագրգռված համայնքների թիվն այսօր մեծ է, ինչպես Շիրակում, այնպես էլ հանրապետության այլ մարզերում։ Արևային տաք ջրամատակարարման համակարգի եւ ջերմոցի գործարկման ու սպասարկման վերաբերյալ դասընթացներ ևս անցկացվել են մանկապարտեզի աշխատակիցների եւ համայնքի այլ շահագրգիռ քաղաքացիների համար։ Ուշագրավն այն է, որ մասնակցելով այս ամենի կառուցման աշխատանքներին, դասընթաց քննարկումներին եւ աչքի առաջ ունենալով հաջողված փորձը, Պասենում այսօր արդեն 12 տանի կարևային տաք ջրամատակարարման համակարգեր են տեղադրել իրենց սեփական տներում եւ օգտվում են արեգակնային ջրատաքացուցիչ եւ ջերմակուտակիչ համակարգերից։ Սա համարվում է ծրագրի ամենաառանցքային ձեռքբերումը, որ դրական փորձը հաջողությամբ կրկնօրինակվեց համայնքի բնակիչների կողմից։ Դրանից օգտագործողներից մեկը դրան նաեւ եղանք մենք։ Այս օրինակով մեր բնակարանի տանիքին դասյալ դրված է ջրատաքացուցիչ, որը մեզ եւ ձմռանը եւ ամռան բոլոր օրերին եւ ընդհանրապես ավա բոլոր 12 ամիսների ընթացքում խիստ օգտակար է մեր ընտանիքների համար։ Տեսեք, միանգամից տաք ջուրն է։ Իմ արդեն կտաքանա, մի քիչ գալիս է սառը, երբ հրիվատեն լցվեց, ինքը սիգնալը տալիս ու անջատվում է, ասես ցույց է տալիս, որ լցվել է ջուրը։ Գյուղացիները սկզբից ինչ որ առումով սկեպտիկ եւ թերահավատային մոտենում, քանի որ Շիրակում ձմեռը ցրտաշուն չէ եւ վախենում են, որ ձմեռը կսառի եւ այլն եւ այլն, բայց մեր վստահությունները բնականաբար այնքան կարեւոր չէին այդ հարցում, ինչքան մարդիկ տեսնեին ձմեռ, մի ձմեռ անցնել եւ տեսնեին։ Այն ամենակղխավոր նպատակները, որ մենք դրել էինք, հա, այս տեխնոլոգիաները կրկնօրինակել, տարածել, դարձնել հանրության սեփականությունը մեզ հաջողվել է։ Տեղադրել ենք արդեն մի տարի կես է ու գոհենք։ Նորմալ ամ բոլոր օրերին տաք ջուր ունենում ենք։ Առաջինը ես եմ տվել։ Շատ լավ է։ Օրինակ տված մինչև տնելն ու տնելուց հետո հենց հոսանքի այդ էլեկտրաէներգիա վարձի ուժման ուղղի 10%-ի տարբերությունն է, հա։ Ծրագրի նպատակը լինելով, որ մենք փոխանցենք այս գիտելիքները, տեխնոլոգիաները
տարածենք Շիրակի մարզում, հա, ոնց որ ասած, հասնում է իր նպատակին։ Բնակիչները տեսան արդյունավետությունը, համոզվեցին եւ գնացին այդ ծախսը իրենք իրենց միջոցներով։ Բարեկակնային էներգիան բավականին 30-40% մեղմեց մեր ունեցած էներգիաների ծախսը, այսինքն թանկ էներգակերները, էլեկտրաէներգիան, գազը, որ վերցնում ենք, բարեկակնային էներգիան 30-40% մեղմեց։ Տարուկուտ չէ։ Տևական շինարարական աշխատանքներից հետո ժամանակն էր գտնել, այսպես ասած, հասցեատիրոջ, ով կամ ովքեր էին պահպանելու ստեղծվածը։ Հիմնադրվեց Բասեն համայնքային զարգացման հիմնադրամը, սա ևս ծրագրի բաղկացուցիչ մասն էր և դարձյալ կարևոր ձեռքբերում են համարում մասնագետները։ Հիմնադրամը համայնքի հետ համատեղ իրականացնի ծրագրի շրջանակներում կառուցված բոլոր շինությունների ու համակարգերի հետագա շահագործումն ու կառավարումը։ Կարիք եղավ Բասենում անցկացնել համայնքային զարգացման հիմնադրամի ձևավորման 2 խորհրդատվական հանդիպում, որոնց ընթացքում հստակեցվեցին հիմնադիրների կազմը, հիմնադրամի նպատակն ու խնդիրները, հոգաբարձուների խորհրդի կազմը և այլ կազմակերպչական հարցեր։ Անցկացվեց Բասեն համայնքային զարգացման հիմնադրամի հիմնադիր ժողովը։ Մեր բնակիչները, ժողովուրդը ճիշտ են հասկանում, ցանկացած տեղ աշխատելով պիտի ապրենք։ Մեր գյուղում էլ կա հնարավորություն, կառավարությունն էլ է տվել մեծ հնարավորություն, գյուղացին պետք է զբաղվի սերմով, դաշտով, մենք զբաղվում ենք։ Մեր տունը կառուցելու համար, եթե լավ ենք կառուցում, մենք ենք մեղավոր, եթե վատ ենք կառուցում, էլի մենք ենք մեղավոր։ Հրաշքները միանգամից չեն կատարվում, բայց երբ կողքից դիտարկում եմ այն բոլոր փոփոխությունները, որոնք արտաքնապես երևում են գյուղի և հասարակության հոգեբանության մեջ, և արտաքին տեսքում, և բնակարանների փոփոխության, փողոցների լուսավորության, այսինքն սոցիալական կյանքը բարելավելու միջոցների ուսումնասիրության այդ ֆոնի մեջ, համայնապատկերում, ես տեսնում եմ իրոք հրաշք։ Այս արդյունքները պետք է ամփոփվեն 2014 թվականին, սակայն որոշում կայացվեց, որ պետք է մի քիչ սպասել, հասկանալ, ինչ փոխվեց համայնքում, տեսնել ջերմոցի և արևային համակարգերի աշխատանքի արդյունավետությունը։ Ջերմոցի 1 տարվա աշխատանքից հաջողված նախադեպից հետո ասելիք իհարկե շատ կա, սակայն մարդիկ, որոնց ջանքերով ստեղծվեց այս ամենը, ուղղակի խորհուրդ են տալիս մտնել մանկապարտեզ, մտնել գյուղի այն բնակարանները, որտեղ տեղադրված են արեգակնային ջրատաքացուցիչները։ Արդյունքը հենց դա է։ Խոսքերն ավելորդ են։ Ծրագիրն իրականացվել է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի գլոբալ էկոլոգիական հիմնադրամի փոքր դրամաշնորհների ծրագրի ֆինանսական աջակցությամբ։